Գյումրիի գործող ավագանին երեկ վերջին նիստը գումարեց նոր ավագանին կձևավորվի հոկտեմբերի 17-ին նշանակված համամասնական ընտրությունների արդյունքում ու կսկսի գործել նոյեմբերին։ Գործող ավագանու 4 ուժերից 3-ը Գալան, հայկական վերածնունդը, Բարգավաճ Հայաստանը չեն մասնակցում առաջիկա թիմ ընտրություններին։ Ամփոփելով իրենց գործնեությունը, 4 անդամ ունեցող Գալա խմբակցության անդամ Արմենուհի Վարդանյանն ասում է, իրենց հաջողվել է ավելի վերահսկելի դարձնել համայնքային բյուջեի ծախսերը։ Մեզ հաջողվել է մեր ձեռքը պահել այսպես զարկերակին, մեզ հաջողվել այնպես անել, որ շատ զգուշավոր աշխատի քաղաքային իշխանությունը, անտեղի վատնումներ թույլ չտա բյուջեի, ծախսերի առումով լինեն ավելի հավասարակշռված, ավելի այսպես թափ, հասկանալով, որ իրենց վերահսկում են։ 2016-ին կայացած ընտրություններից հետո երեք քաղաքական ուժերը մոտ 1 տարի բոյկոտեցին նիստերը մանդատների պաշտման շուրջ ունեցած անհամաձայնության պատճառով։ Այդուհանդերձ Արմենուհի Վարդանյանը մյուս 4 տարիների աշխատանքը արդյունավետ է գնահատում, թեև որոշ խնդիրներ մնացել են անլուծելի, ըստ էության փոխանցելով հաջորդ ավագանուն։ Հիմնականում դրանք խնդիրներ են, որոնք ավականին կամ քաղաքային իշխանությունը առանց կառավարության, առանց օրենսդիրմանի համագործակցված աշխատանքի արդյունքում չէր կարող լուծել։ Դա վերաբերում էր անօթևանության խնդրի վերաբերյալ մեր նախագծին, որը ուղեցինք կառավարությանը, դա վերաբերում էր մանկապարտեզները Գյումրիում անվճար դարձնելու մեր առաջարկներին։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը սկզբում 8 անդամ ուներ, հետագայում 2-ը դուրս եկան և որպես անկախ անդամներ էին մասնակցում քաղաքի կառավարմանը։ Այս խմբակցության անդամ Սուսաննա Աստոյանը հատկապես կարևորում է հանձնաժողովների աշխատանքը։ Ես նաև բարձր եմ գնահատում հանձնաժողովներում աշխատանքը, որովհետև կոնկրետ այն հանձնաժողովը, որտեղ ես էի, ֆինանսատնտեսագիտականը, շատ մանրակրկիտորեն ամեն հարցի շուրջ նախքան իրեն եզրակացությունը տալը մանրամասն քննարկում էր։ Աստոյանի կարծիքով ավագանու ինստիտուտը բազմաթիվ խնդիրներ ունեցող Գյումրիում կայանում է, հատկապես ընդգծում է կանանց ներկայությունը ավագանու կազմում։ ԲՀԿ-ականը նաև ասում է, համամասնական ընտրակարգն ավելի նախընտրելի է մեծամասնականի պարագայում, թաղային հեղինակություններն են ավելի շատ ընտրվում։ Հեղինակություններն են անցնում, թաղային հեղինակությունները, շրջապատ մեծ բարեկամություն ունեցողները, բայց կան մարդիկ, որոնք շատ ավելի կարող են պետք գալ ավականու կազմում և ունենալ իրենց դերը քաղաքի ղեկավարման հարցերում։ Սա ճիշտ տարբերակ է, նաև կանանց ընդգրկվածությունը ապահովելու համար։ Ընդդիմադիր հայկական վերածնունդ խմբակցության 4 անդամից 2-ը դուրս եկան խմբակցությունից։ Մի քանի տարի 2 անդամով աշխատած խմբակցության անդամները չցանկացան հարցազրույց տալ։ Մեծամասնություն կազմող Բալասանյան Դաշինքը այս ընտրություններին մասնակցում է նորաստեղծ նույնանուն կուսակցությամբ, բայց քաղաքապետի այլ թեկնածուով, վերջինս գործող քաղաքապետի ազգականն է։ Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաք արդեն 9 տարի ղեկավարող Սամվել Բալասանյանն այդպես էլ չհայտնեց, թե ինչու այս անգամ չառաջադրվեց։ Բալասանյան Դաշինքի անդամ Հրայր Կարապետյանի գնահատմամբ իրենց հաջողվել է ընդդիմադիր 3 ուժերի հետ քաղաքի զարգացման համար անհրաժեշտ որոշումներ կայացնել։ Այս տարիների ընթացքում ունեցել ենք և շատ դժվար օրեր, և ծանր աշխատանքներ, և նաև հաջելի պահեր։ Զգալի է Գյումրիում այսօր այն փոփոխությունները ոչ միայն ասֆալտապատման ուղղությամբ, նաև տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Հրայր Կարապետյանը ժամանակին նաև մեծամասնական ընտրակարգով է ավագանու անդամ ընտրվել, հետաքրքրվեցինք, որ մոդելն է ավելի արդյունավետ համարում։ Բոլոր դեպքերում թիմային աշխատանքը շատ ավելի արդյունավետ է իմ կարծիքով։ Այստեղ շատ ավելին պետք է նշենք ոչ թե ընտրակարգերի տարբերություն, այլ կոնկրետ անձերի աշխատանքի և աշխատանքի ունակության և գաղապարների իրականացման հնարավորության սահմանները։ Այստեղ շատ կարևոր է նաև անձերով պայմանավորված 1 կամ 2-ի ոչ միայն նկատելի կամ ոչ նկատելի աշխատանք, այլ ընդհանուր թիմային աշխատանքի մոտեցումը, թիմային գաղապարախոսությունը։ Ավագանու վերջին նիստը վարում էր փոխքաղաքապետ Ռուբեն Սանոյանը։ Ինչու չի մասնակցում Սամվել Բալասանյանը ավագանու վերջին
Նոր ձևավորվելի ավագանու առաջին նիստը տեղի կունենա նոյեմբերին, այն իր կազմից քաղաքապետ կընտրի։